Հարութ Կբեյան կենտրոնական բանկի հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավարն է։ Մինչև այդ 3 տարի աշխատել է կառավարությունում։ Եղել է Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների կազմակերպման մեդիա պատասխանատուն։ Դոկումենտալ և խաղարկային ֆիլմերի, հեռուստասերիալների, հեռուստահաղորդումների սցենարիստ հեղինակ է։ Գրել է Մայրամուտի գերիները գիրքը, մեծ աղմուկ հանած ու շատ քննարկված Զևսը համացանցային պատմվածքի հեղինակն է։ Ըստ իրեն ճանաչողների չափազանց ճշտապահ է, հարսանիքներին ներկայանում է հարսից ու փեսայից էլ շուտ։ Այդքանով հանդերձ նա խնդրում է չլինել մարդաշատ վայրերում։ Սիրում է ազատությունը, մանկապարտեզում բացել է թութակների մեծ վանդակն ու նրանց թողել դեպի ազատություն։ Սիրում է քնել, ինչպես լոտոյի գրքի գլխավոր հերոսը։ Ամուսնացած է 2 երեխա ունի, կինը երևանյան հեքիաթներ գրքի հեղինակն է։